Հակ իշխանություն երկխոսության մասին Հակը սպասում էր նախագահի պաշտոնական տեսակետին։ Իշխանությունների եւ Հակի միջև երկխոսությունը վաղուց է սկսվել, բավականին արդյունավետ ընթանում է եւ մի շարք դրական փոփոխությունների արդեն իսկ հանգեցրել է։ Այս մասին ասել է Հայաստանի նախագահի աշխատակազմի ղեկավար Կարեն Կարապետյանը։ Ինչ վերաբերում է պատվիրակություն ձևավորելու եւ արտահերտ ընտրությունների շուրջ բանակցելու առաջարկին, Կարեն Կարապետյանը նկատել է, որ թե առաջարկվող ձևաչափը, թե դրվող հարցը մեծ հաշվով ուղակի ինքնանպատակ են։ Պատվիրակությունների բանակցություններ արտահայտությունն այնպես սուրճացված ու գունազարդված է ներկայացվում, կարծես խոսքը վերաբերում է միջպետական բանակցություններին եւ ոչ թե իշխանություն ընդդիմություն գործակցությանը, որի իրականացման աշխարհում տարածված մեխանիզմները մեր երկրում կան եւ որոնց վերջին տարիների ընթացքում ավելացել են նաեւ Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից առաջ քաշված նոր ձևաչափերը։ Մենք շարունակում ենք հանուն Հայաստանի առաջընթաց զարգացման բոլոր քաղաքական ուժերի հետ համագործակցելու մեր ջանքերը, ասել է Կարեն Կարապետյանը։